Դպրոցական վերջին զանգ ու վերջին դաս հրաժեշտի ջերմ խոսքեր ու բարեմաղթանքներ։ Կոտայքի մարզի Աբովյան քաղաքի եւ հարակից շրջանների հարյուրավոր շրջանավարտներ կյանքի նոր փուլ տանող ճանապարհին Գագիկ Ծառուկյանի կողմից հաճելի ու միևնույն ժամանակ արդեն սպասված անակնկալի են արժանանում։ Նախորդ տարիների նման այս անգամ էլ շրջանավարտների դպրոցական վերջին զանգն առավել հիշարժան դարձնելու անկեղծ ցանկությունն է։ Դրամական պարգև, ծաղիկներ ու շնորհավորանքներ։ Ուշադրության կենտրոնում Աբովյանի ու հարակից համայնքների բոլոր շրջանավարտներն են։ Ես ուզում եմ սրտանց ձեզ շնորհավորել պարոն Գագիկ Ծառուկյանի անունից, ես այսօր նրա հանձնարարությամբ եմ այստեղ գտնվում և սրտանց շնորհավորում եմ ձեզ ձեր վերջին զանգի կապակցությամբ։ Ուզում եմ մաղթել, որ այն նոր կյանքը, որը դուք սկսելու եք այսօրվանից, ուղեկցվի միմիայն հաջողություններով, ունենաք միմիայն ձեռքբերումներ և նվաճումներ։ Եվ ունենակ այս կյանքում ամենակարևոր ու ամենաբարդ կոչումը, լինեք լավ մարդ, լավ քաղաքացի մեր երկրի և մեր հասարակության համար։ Ծառուկյանի համար այս նախաձեռնությունը արդեն շուրջ 15 տարվա նախապատմություն ունի և 15 տարի շարունակ Գագիկ Ծառուկյանը ոչ միայն Աբովյան քաղաքի, այլ նաև հարակից բոլոր գյուղերի շրջանավարտներին տոնական այսօրը մատուցում է անակնկալներ և սրտանց շնորհավորում վերջին զանգի կապակցությամբ։ Ուզում եմ ի սրտե մաղթել, որպեսզի ամենասեղմ ժամկետներում իրականություն դառնան ձեր բոլոր երազանքները։ Մենք ենք ապագա սերունդը ու մեզ նման ձևով քաջալերելը շատ լավ է անդրադառնում մեր ապագա թե սովորելու, թե ապագայում լավ մարդ դառնալու համար։ Յուրաքանչյուր ոք պետք է իր մեջքին ունենա մեծ աջակցություն, որպեսզի կարողանա առաջ գնալ և մենք բախտավոր ենք, քանի որ այդ ուժը ունենք մեր կողքին։ Կյանքի այն շեմին, որ նրանք գնում են դեպի նոր կյանք, սա մեծ հովանավորություն է նրանց և նրանց ծնողների համար։ Քանի որ արդեն ավանդույթ է դարձած, մեր շրջանավարտներն էլ ամեն տարվա նման սրտի թրթրով սպասում էին ու շատ ոգևորվեցին։ Մատաղ սերունդը միշտ աջակցության կարիք ունի և ուղղակի այս նորից մասում նվիրական աշխատանք ուղղակի ողջունելի է։ Արդեն նրանք տարիներ շարունակ այդ նվիրատվությունը ստանում են և դա իր մեջ պարունակում է բարոյական աջակցություն։ Ինչ-որ չափով կարծում եմ կթեթևացնի ծնողների վիճակը, այս տրամադրությունները տոնական կպահի տոնական։ Շրջանավարտները հարազատ կրթօջախին հայրենիքի համար արժանի քաղաքացիներ դառնալու պատասխանատվությամբ են հրաժեշտ տալիս ու խոստանում։ Գիտելիքները, որ ստացել են աշակերտական սեղանին, ի նպաստ երկրի են ծառայեցնելու։ Կյանքի նոր փուլ տանող ճանապարհին աշակերտները բարձր են գնահատում Գագիկ Ծառուկյանի առանձնահատուկ ուշադրությունը։ Գիտեն, իրենց ընտրատարածքի պատգամավորի կողմից երիտասարդները ոչ մի առիթի դեպքում չեն անտեսվում։ Յուրաքանչյուրի համար կարևոր է ուշադրությունը կյանքում, իսկ պարոն Գագիկ Ծառուկյանը երբեք մեզ չի թողել, որ մենք ուշադրությամբ ակազգանք։ Մենք մտնում ենք մի հատ մեծ կյանքի փուլ, որտեղ մեզ սպասում են շատ դժվարություններ, շատ խոչընդոտներ, որոնք մենք պիտի պատվով հաղթարենք ու պատվով դուրս գանք։ Հենց նման նախաձեռնության և նրան գործերի համար է, որ Գագիկ Ծառուկյանը այս կերպ սիրված է քաղաքացիների, աշակերտների և բոլոր մարդկանց շրջանում։ Չի մոռանում մեր ապագա քայլ կատարող շրջանավարտներին, հենց առաջին հաջողությունը երևի պարոն Ծառուկյանի առածը իր հետ բերում է մեր շրջանավարտներին։ Մենք միշտ զգում ենք իր աջակցությունը և միշտ մեզ ուժեղ ենք զգում, երբ որ իրան տեսնում ենք։ Շատ բարձր եմ գնահատում պարոն Ծառուկյանի գործունեությունը, ամենուրեք զգում եմ իր աջակցությունը մեր ժողովրդին, մեծ հայրենասեր մարդու արարք է և շատ ուսանելի մեր ապագա սերնդի համար։ Ժողովրդական խոսք ասում, որ մի բան լավը սկսում ես, երևի լավ էլ շարունակություն է ունենում, երեխեքին կանաչ ճանապարհ, սենց լավ օրերը անպակաս լինեն իրենցից։ Խրախուսել երիտասարդներին լինել նրանց կողքին կյանքի վճռորոշ ու պատասխանատու փուլում։ Նախաձեռնությունը, որն արդեն երկար տարիներ է իրականացվում է, այս նպատակն ունի։ Ամենակարևորը մարդկային պարզ ուշադրությունն է, որի պակասը երբևէ չենք զգում։ Իրենց հերթին ընդգծում են աշակերտներին կրթելու պատասխանատու գործը ստանձնած մանկավարժները, համոզված լինելով, որ նոր կյանք մտնող երիտասարդների համար բարի գործերը օրինակելի են լինելու։ Դպրոցի պատերի ներսում թողնում ենք մեր մանկությունը, որ էլ երբեք չի կրկնվի, իսկ մեզ հետ տանում ենք միայն լավ հիշողություններ, գիտելիքների մեծ պաշար։ Պարոն Ծառուկյանը իրոք մեզ ամեն տարի չի մոռանում, շատ շնորհակալություն իրան։ Մենք ամեն ինչ թե տեսնում ենք, թե զգում ենք ու որպես երեխա մեր համար իրոք ամեն ինչ շատ կարևոր է։ Խոստանում ենք պարոն Ծառուկյանին, որ լավ կսովորենք և կլինենք արժանի մարդիկ մեր երկրի համար։ Մեծ գործ է, որ արվում է մեր երեխաների համար և երեխաներն էլ ոգևորվում են և սպասում են դրան։ Վստահ ենք, որ մեր երեխաների մեջ ձևավորվում է այն գեղեցիկ մոտեցումը,
ասում է, որ պետք է ուշադիր լինել, որովհետև դա պարտավորեցնող է։ Նրանք այս երկրի տերերն են, եւ եթե այսպես են դաստիարակվում, ուրեմն երկիրը ապագա ունի։ Դրամական պարգևի ու նվերների են արժանանում Աբովյանի ու Հարակից տասնյակից ավելի համայնքների բոլոր շրջանավարտները, որը հիշարժան է թե նրանց, թե ծնողների ու մանկավարժների համար։ Խոստովանում են, սպասում էին Գագիկ Ծառուկյանի անակնկալին ու համոզված են, նախորդ տարիների նման այս անգամ էլ այն չի ուշանալու։ Պատահական չէ, որ իրենց հանդեպ մշտապես հոգատար ընտրատարածքի պատգամավորին ուղված երախտագիտության խոսքերը ջերմ են ու անկեղծ։ Մի քիչ թախից կա, բացի այդ էլ նոր փուլ ենք մտնում, հուսով եմ կընդունվեմ համալսարան, պարապում եմ։ Ափսոսում եմ, որ վերջացնելու եմ, բայց նաև ուրախ եմ, որովհետև սրանից հետո ուրիշ կյանք ենք սկսելու, այդ կյանքն էլ հետաքրքիր լինելու։ Այս երկրի ավելի լավ քաղաքացի ես զգում, որ քեզ որպես աշակերտ գնահատում են, եւ մանավանդ այս ժամանակ, երբ արդեն ավարտում ես։ Վստահ էի, որ ինքը մեզ չի մոռանալու, մեզ միշտ աջակցելու է, մեր մեջքին կանգնած է։ Կարծես թե պատասխանատվություն ենք մեզ վրա վերցնում, որ հետագայում մենք էլ այդպիսի գործեր անենք, եթե կարողանանք մեր ազգին ինչ-որ ձևով օգուտ տանք։ Պատահնի դպրոցի անունից, շրջանավարտների անունից ցանկանում եմ շնորհակալություն հայտնել պարոն Ծառուկյանին։ Կարևոր է գումարը, չի հա, այսպես ասեմ, կարևոր է այդ ուշադրությունն է, որ ցույց տվեց ինքը մեր հանդեպ։ Իսկ ինչ վերաբերում է ապագա կյանքի հետ կապված, կփորձենք արժանապատիվ քաղաքացի լինել Հայաստանի Հանրապետության համար, կփորձենք անունը բարձր պահել։ Լավ գործը չի մոռացում, կհիշենք ուշադրությունը, որ կա, օգնելու ցանկությունը, որ կա, աջակցելու ցանկությունը կա, դա արդեն հսկայական բան է։ Սա կենթանի օրինակ է մատաղ սերնդի համար, եւ հուսով ենք, որ վաղը մյուս օրը ովքեր որ կհասնեն որոշակի արդյունքների, կշարունակեն այս գործը։ Այսօր պարոն Ծառուկյանը գրեթե մենակ է նման գործերում։ Ինչպես յուրաքանչյուր տարի, այս անգամ եւս Գագիկ Ծառուկյանի շնորհիվ դպրոցական վերջին զանգը հիշարժան դարձավ Աբովյանի ու Հարակից համայնքների հարյուրավոր շրջանավարտների համար։ Հերթական նախաձեռնությունը լավագույն վկայությունն է այն բանի, որ Կոտայքի մարզն ու հատկապես Աբովյան քաղաքը մշտապես Գագիկ Ծառուկյանի առանձնահատուկ ուշադրության առանցքում են, ընդգծում են շրջանավարտները, իրենց հերթին խոստանալով, որ կյանքի նոր փուլում կարդարացնեն բոլորի ակնկալիքներն ու կանեն առավելագույնը լավ մարդ ու պատվախնդիր քաղաքացի դառնալու համար։ Արթուր Հակոբյան, Վարդուհի Մելտոնյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։